երկենք միասին ութող բեմ նինձ ու քեզ միասին երկենք միասին ութող բեմ նինձ ու քեզ ջերմացին երկենք միասին չէ որ ես նա կյանք ուսե երկենք միասին երկենք միասին երկենք միասին ութող բեմ նինձ ու քեզ միասին Դուետ նախագծի երրորդ համերգին մասնակիցները կատարելու են հայտնի ֆիլմերքեր։ Դուետի բեմում միավորվել են Հոլիվուդը։ Ես Զորոն եմ։ Բոլիվուդը։ Ես Սիմին եմ, ինքը Ջանետանա։ Ռուսական եւ հայկական արտադրության ֆիլմերն ու սերիալները։ Ծառայում եմ դուետ պրոյեկտին։ Իսկ ինչ հոգե վիճակում են մասնակիցները այս շաբաթ։ Լավ դուք։ Մտահոգություններ, տենց որ ասեմ չունեմ։ Ամեն ինչ լավ է ներողորձան։ Ինչ ֆիզիկական հնարքներ են սպասվում բեմի վրա։ Ակրոբատիկ համարներից ցույց տալու։ Ինչ անսպասելի բեմադրություններ են լինելու։ Չեմ կարող թաքցնել, որ ինքիչ վախենում էլի։ Մովսեսը հիշելու է իր երկի խոսքերը այս անգամ։ Հա, սովորել է իրոք։ Ում ներկայությունն է օգնելու այս ամերգին բեմում մենակ երկող Անահիտին։ Ես նրան շատ սիրում եմ։ Եվ ինչքան են աշխատել բոլոր մասնակիցները այս ամերգի համար։ Գիշերը մինչև գրեթե տենց երկուսն էր ստեղ ենք։ Իսկ հիմա այս ամենի մասին ավելի մանրամասն։ Նարե, Մովսեսը սովորել է բարերը։ Իծի շնա։ Չէ, հա, սովորել է իրոք։ Շատ լավ է լինելու ես ելույթը։ Ուսամ։ Ամաչեցի, դեզ այս գոնացի, ամաչեցի։ Աչկը սպանամը, դեզ։ Ակապելագոնը երկի լսեմ էտ մասը։ Դենասով։ Այս անգամ մտահոգություններ, տենց որ ասեմ չունեմ, զուտ ուղակի հետ պատասխանատության զգացումնա, որ իշխում է իմ հոգում։ Հասրել ենք մինչև գիշերը 12:30-ից փորձենք, երեք գալայից մի օր առաջ, այտենց մինչև գիշեր փորձել ենք, երևի մոտ մի 120 անգամ երգել ենք, որ երգը դառնա մերը, մեր հոգուց բխի երգը, եւ փարկասո բխումա։ Եկեք բառանավորենք, կրկնենք առաջին անգամ դու ես ասում, հետո բառը կմասնա, որնա, որտեղ դու չգիտես ով ով ասում, խառնվում ես, այլ ու մենք սա ու չենք, այ դու ես ասում, քայլում ենք հստա ու չենք նահանջում, երկրորդ որը, որ հայրենի, ստեղ իրար հետ է, մեզ դով է հպարտ, մեզ դով է կանգուն է, ինքնա ասում, այ դու ես ասում, կամ մոտ առանց կամ ենք, ոնց է դու զբաղ, կինը տայ սորելը, դա հլիճում լինելու, ամպայման, ես ինչ անեմ, չանեմ, նա միշտ ինքն կօգնի, այ Ես այնորը ֆիքսեցի, գիտեք, օրագիրն էին այն, դուք մեզ կադրային ես, որ մենք չենք իմանում, որ մեզ նկարմեք, հալալա, իրոք արդյունք։ Չնայած ուրիշ էլիս չկա։ Մասնակցեք, դուք եք շահել։ Դե մի փոքր վախենում եմ, բայց ասում են մի վախեցի, որովհետև եթե վախեցար, լավ չի ստացվի։ Ես էլ փորձում եմ դրամադրվեմ, բայց չեմ կարա թաքցնել, որ ինքիչ վախենում եմ էլի։
չէ, չարժի վախենալ։ Պետք է վստահ դուրս գալ, անել այն, ինչ որ պետք է անես։ Գիշերը երկուսին ենք տուն գնացել, բայց այնպես ստացվեց, որ բոլորս հակունակել էինք պարապելու ու բոլորս հավաքվել էինք իրար հետ ու պատկերացրեք ինչ պարապելու մասին է խոսքը, խաղեր ենք խաղացել, ծիծաղացել ենք ու տենց սաղից մոտ մի քիչ կիսատ է մնացել, հիմա նորից պետք է պարապենք, այն էլ Սուրենը իր գիտարի լարեն ապոխում։ Անան շատ լավազգում բեմը, մի քիչ կարող առողջական խնդիրներ ունի, բայց դա շատ պարապելուց է գալիս, դե առաջի անգամ է այամոտ տենց բան, բայց բեմի վրա այս ումա շատ լավա լինելու ամենի ինչ, որովհետև ոնց որ թե ստացվում է ու լավա ստացվում, ամեն ինչ լավ է լինելու ժողովուրդ ջան։ Օրեկել եմ, դուք էլ եք գիշերը այստեղ եղել։ Օյ, մենք գիշերը մինչև գրեթե տենց երկուսներ ստեղ էինք, մեկ անց դուրս ենք եկել, մինչև հասանք։ Ես ստեղ բան ունեմ, տենց լիժան կա, դիվան ունեմ։ Ինձ թվում է, որ երեք այդքան պարապել ենք, այսօր ինչ-որ կիքսեր չենք թողի, կամ եթե թող ենք էլ… Նախոտ երկուսից հաստատ ավելի լավ է լինելու, հաստատ… Ասեց իրա խոսքը… Բայց թե կհելեմ էլ իսմ, սենց կլինեմ, թե չեմ ինը չեմ կարա ասեմ հետի… Երկելու ենք, պարելու ենք ակրոբատիկ համարներիք ծից տալու… Հովոն ոչ մի տեսակի անհանգստություն չունի, որովհետև և բարերն էլ շատ լավ սովորել, և բեմադրություն ենք երեք շատ լավ, այսքին փորձել ենք, կիսատ ոչ ինչ չկա համարում, դրա համար երկուսս էլ հանգիստ ենք։ Սենց նման ենք։ Սիրում եմ շատ Զորոյին, հետ կերպարխի, ինչում կարծում ոտ ես Մարդինի, որ չի սիրի Զորոյին, չէ, վայարք է, այս ուստաղ է Զորոյին։ Շատ ավախենում։ Չէ, նենցա, որ իրամոց ստացվում է, ուղակի դրինքը կնաթաթախա, իր ձայնն էլ ադար կնաց, այդքան արդում վիճապում չի։ Նորմոլ է, վստահ եմ, որ կստացվի, ինքը մինչև ամերքի արդեն 5 րոպե առաջ, ինքը արդեն պատրաստ է։ Այսօր ավելի հանգիստ ես։ Հա, մի տեսակ, զարմանալի է, բայց չգիտեմ, երևի արդեն փուլ առ փուլ այս լարվածությունը քիչ-քիչ կմարի, երևի կմարի, ինչ գեղեցիկ վարեր եմ օգտագործում։ Հաջայի հետ գորջուն ես։ Նատ մի կամեք իմ թեշերի վրա։ Բայց համպեր ելի, համպեր հեղթում։ Նստի խստախալով։ Ներողություն։ Ես խնդրեմ ներողություն։ Ես Զորոն եմ, ամենաճկուն հետ չարդ։ Շատ պատասխանատու եմ ենակ լինել, քանի որ պետք է այնպես ներկանամ, որ կիմի տեղնել հանեմ էլի, որ կա չտխրի ասի, մենակ թողեցի ոչ ինչ չկարողացար անես։ Միշտ դալիճում իմ ամուսիններին և իմ երեխաները, և ես նրան շատ շնորհակալ եմ, որովհետև այդ ուժ ու էներգետիկան ես զգում եմ, և դրա միջոցով կարողանում եմ լավ ներկայանալ։ Ես նրան շատ սիրում եմ։
ես Ջիմին եմ, ինքը Ջանետան է, այս քանի օրը զանգում ասեց, ամ Ջիմի պրիվետ ասեց, Ջանետա ջան։ Մենք գնացինք Հնդկաստան, ես փնտրեցի Ջիմին եւ գտա նրան։ Անուշիկ, ես գիտեմ, որ դու հնդկական ֆիլմերի սիրահար ես, չէ՞։ Ես հոգով հնդիկ եմ։ Ահա, մերսա ազգուսապ, հա, երեք հետո։ Հնդկաստանից իրեն էլ ուղարկել են, որ ինքը մեր դասատունը Հնդկաստանից։ Քանի տարի ուղարկած եմ։ Ու բեմադրելա մեր հնդկական բարը եւ մեր շոուն ամբողջությամբ։ Հնդիկ ռաջ։ Դուետի երրորդ համերգը Շանթի եթերում կլինի կիրակի օրը։ Իսկ թե ինչ վտանգավոր բան կատարվեց Անուշիկի հետ իրենց համարի ժամանակ, կվերլուծենք հաջորդ օրագրում։ Ես զարմացած կանգնել եմ, մի պահ չէի պարում նույնիսկ։ Այսինքն, արյունը վերցրեցի։ Ես սենց կանգնել եմ, չեմ պարում, ասում եմ, չեմ պարում, դե ինքը չի տեսնում, չէ՞, պատկերացնում եք, ես տեսնում եմ, որ սենց ամբողջությամբ արյունն է իջնում ամբողջ դեմքից։ Երկենք միասին։